Բանակում մահացած զինծառայողների մայրերը կրկին հավաքվել էին կառավարության դիմաց վարչապետ Փաշինյանի հետ հանդիպման պահանջով։ Նրանց մոտեցավ ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Մեր պահանջը ի՞նչն է։ Որո՞նք կան սպանությունները։ Եթե այս սպանողներին պատժեին, այս 13 զոհը չէր լինի այս տարվա։ Պարոն Փաշինյանը մեզ հանդիպի, միջնորդեք մեզ հանդիպի։ Մի քանի իրավապաշտպաններ եւ քաղաքացիներ եւս ցանկանում էին հանդիպել Նիկոլ Փաշինյանի եւ ուժային կառույցների ղեկավարների հետ, քննարկելու եւ օգնելու, որ բացահայտվեն վերջին շրջանում բանակում կատարված ողբերգական դեպքերի մանրամասները։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցի խոսքով պաշտոնակությունները արդյունք չեն տա այնքան ժամանակ, քանի դեռ մեղավորները չեն պատժվել։ Իրա հետ հանդիպում ենք պանջում եւ պանջում ենք հնարավորություն ստեղծի, որ այս բոլոր գործերի եւ մնացած բոլոր այլ գործերի այն ծնողների, ովքեր չեն կարողանում կամ չեն ուզում գալ դուրսը պայքարելու, իրանց գործերով ցույց տանք, թե ինչ վիճակա քրեական գործերով զինվորները, ինչպես են կոծկվում այդ քրեական գործերը։ Դուրս գալով կառավարության շենքից Ալեն Սիմոնյանը հայտնեց, որ Նիկոլ Փաշինյանը հավանաբար կհանդիպի որդեգորուս մայրերի հետ։ Պասի որ բանի հետ կապված ենք, բան ասաց, հա գիտեմ տեղյակ եմ, ամենայն հավանականությամբ ենթադրում եմ, որ հավանակ բանը հանդիպում տեղի կունենա։ Ալեն Սիմոնյանն արդարացավ ակցիայի մասնակցի դիտարկմանը, որ գուցե Փաշինյանին ճիշտ չեն զեկուցում։ Տենց քրեական գործ, տենց դեպք չկա, որ կառավարությունը, իշխանությունը որևիցե ձևով կաղապարված է լուծում տալու հնարավորության պարագայով։ Որևիցե տենց դեպք չեմ կարող ասել, որ որևիցե մեկը չի կարող մատնանշել։ Խնդիրը ժամկետի հետ կապված հաճախակի խնդիր լինում, հա, երկար ժամանակ անցած լինում։ Լինում է, որ 3 ատյանի դատանի որոշում է լինում, որը որ միշտ չէ, որ վստահություն կամ ճշմարտության հետ իմ գնահատմամբ կարող է աղերս ունենալ, հա։ Ամեն դեպքը սուբյեկտիվ է եւ ամեն դեպքը իրա խնդիրն է ունենում։ Ակցիայի մասնակիցները հերացան կառավարությունից ակնկալելով, որ վարչապետն առաջիկայում կհանդիպի իրենց հետ։ Լիաննա Ներսիսյան, ժամը լրատվական։